Բարի երեկո հայրենակիցներ։ Արցախի հանրային հեռուստատեսության եթերում պաշտպանության բանակի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժնի գոյամարտ հեռուստացրագիրն է եւ լրագրող Ալեքսեյ Ֆիրյանը այսօր ծրագրում։ Օպերատիվ ամփոփագիր, անցած 8 օրերի զարգացումները եւ իրադրությունը առաջնագծում։ Միասին հանուն Արցախի հակառակորդի աննախադեպ հարձակումն ու մեր ուժերի արդյունավետ հակազդեցությունը։ Մեր օրյա հերոսները, նրանք ովքեր հրադադար են պարտադրել հակառակորդին։ Մարտական առօրյան առաջնագծի տարբեր հատվածներում հանրային նախաձեռնություններ մեր երկրի պաշտպանական ներուժի ամրապնդման ուղղությամբ։ Այս և մյուս թեմաների շուրջ ավելի մանրամասն առաջիկա րոպեների ընթացքում։ Հակառակորդը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում լարավածությունը աստիճանաբար զարգացնելուց 2015 թվականի հուլիսից կիրառվող զինատեսակների դրամաչափերը եւ կրակի ինտենսիվությունը օր-օրի մեծացնելուց հետո խախտելով իր իսկ կողմից 1994 թվականի ստորագրված հրադարի եւ 1995 թվականի հրադարի ամրապնդման երկրում անժամկետ համաձայնագիրը Ադրբեջանը 2016 թվականի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ սանձազերծեց լայնացավալ հարձակվական գործողություններ հրետանու, զրահատեխնիկայի և օդուժի կիրառմամբ։ Ընդ որում, նախարձակ հակառակորդի հարձակման առաջին դժամերից, անտեսելով միջազգային մարդաֆիրական իրավունքի բոլոր նորմերը, միտումնավոր բացահայտ կերպով թիրախնդրեց նաև քաղաքացիական օբյեկտներ, ինչից տուժեցին խաղաղ բնակիչներ, այդ թվում երեխաներ և ծերեր։ Դեպելով պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումների կազմակերպված դիմադրությանը և գրելով մարդկային ուժի ու զինտեխնիկայի մեծ կորուստներ, ագրեսիվ հակառակորդը ապրիլի 3-ին հայտարարեց կրակի միակողմանի դադարեցման մասին։ Սակայն ինչպես Ղարաբաղյան առաջին պատերազմի տարիներին, այնպես էլ հիմա այդ հայտարարությունը լոկ նպատակ ուներ վերախմբավորել միջոցներն ու ուժերը։ Նույն օրը ադրբեջանական զինուժը գրադ տիպի հրդեհերդնային կայակներից և 52 մմ-նոց թնդանոթներից սկսեց արգակոցել ոչ միայն հայկական ուժերի մարտական հինակետերը, այլև խաղաղ բնակավայրերը, մասնավորապես Մարտակերտը։ Աստիճանաբար մեծացրելով կիրառվող դինատեսակների տրամաչափը, հակառակորդը գործողության մեջ դրեց տոս 1 տիպի ծանր հրանետային համակարգեր, հարավածային անոթաշու թռչող սարքեր, իսկ ապրելի լույս 5-ի գիշերը ՍՄՇ տիպի համազարգային կրակի ռեակտիվ համակարգ։ Սանձազերծված մարտական գործողություններին զուգահեռ հայկական որոշ բնակավայրերի խաղաղ բնակիչների նկատմամբ ադրբեջանական բանակի հրոսակա խմբերը իրականացրին ռազմական հանցագործություններ, բարբարոսական ու առանձնակի դաժանության գործողություններ, որոնցից շատերին հայկական ուժերին հաջողվեց խորշացնել։ Ռազմաճակատի բոլոր հատվածներում ձախողվելով դեմ մինամարտում հակառակորդը որտեգրեց հետախուզա դիվերսիոն գործողությունների մարտավարությունը, սակայն այստեղ նույնպես ծանր կորուստներ գրելով և մարտի դաշտում թողնելով ադրբեջանական բանակի կապիտան Վագի Բայրամովի դիակը հետ շպրտեց ելման դիրքերը։ Ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը ադրբեջանի կողմից սկսված ռազմական գործողությունները, որը արդեն որակվում է որպես Ղարաբաղյան 4-օրյա պատերազմ, եւս մեկ անգամ հաստատեց սեփական հողը պաշտպանելու հայ զինվորի կանքն ու վճռականությունը։ Հրամանատարական կազմի ղեկավարման բարձր ունակությունները, մեր ազատամարտիկների զինվորի կողքին կանգնելու մեծ պատրաստվականությունը և հասարակության աջակցությունը։ Այս ամենի շնորհիվ կասեցվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքային ամբողջականության դեմ ուղղված ադրբեջանի ագրեսիան։ Եվ վերջինս ունենալով կենդանի ուժի մեծականակ կորուստ և խփված զինտեխնիկա, այդ թվում 2 մարտական ուղղաթիռ, 14 անոթաչու թռչող սարք, գրադ տիպի 1 հրթիռահրդնային կայանք, 24 տանկ, 4 հետևակի մարտական մեքենա, 1 ինժեներական տեխնիկա և այլ սպառազինություն ստիպված հրաժարվեց իր զարդողական նկատումներից։ Ադրբեջանական ռազմական ագրեսիային դիմագրավելու ժամանակ հերոսաբար մարտիրոսվեցին նաև մեր նվիրյալ հայրենիները, հավերժ փառք նահատակներին։ Ապրիլի 5-ի ժամը 12:00-ի դրությամբ հակամարտու կողմերի միջև ձեռբերվեց կրակի դատարեցման մասին պայմանավորվածություն, որը որոշակի վերապահումներով շարունակում է պահպանվել առ այսօր։ Ապրիլի 7-ին Պաշտպանության բանակի շտաբում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարար Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանը հանդիպել է ԵՀԿ Միսկի խմբի համանախագահներ Ջեյմս Օրլիկին, Իգոր Պոպովին և Պիեր Անդրյուին։
Հանդիպմանը ներկա է եղել նաև ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպշիկը։ Արցախի պաշտոնության նախարարը անդրադարձել է Ղարաբաղի ադրբեջանական հակամարտության գոտում վերջին շրջանում տեղ գտած զարգացումներին, ներկայացրել անհերքելի ապացույցներ ադրբեջանական ռազմական ագրեսիայի և մասնավորապես խաղաղ ազգամնակության դեմ կատարված անմարդկային քայլերի վերաբերյալ։ Համանախագահները վերահաստատել են խաղաղ բանակցությունների ճանապարհով հիմնախնդիրը լուծելու միտված քայլերի անհրաժեշտությունը և քննարկել այդ ուղղությամբ իրականացվելիք հետագա գործընթացների հեռանկարը։ Չնայած հակառակորդի կողմից իրականացված լայնածավալ գործողություններն աննախադեպ էին, այնուամենայնիվ հայ դիրքապահները շարունակեցին վստահորեն իրականացնել մարտական գործողություններ։ Հակառակորդի հարձակումներն ու տարբեր ծանր զինատեսակներից իրականացված արկակոծումները հայրենյաց պաշտպաններին ստիպեցին դիմել վճռորոշ քայլերի։ Հակառակորդին վստահ եղեք, որ տրվում է արժանի հակահարված, մենք ամեն քայլեր ձեռնարկում ենք, որպեսզի իրավիճակը կայուն լինի, թող ողջ հայությունը իր հույսը դնի իր զինվորների վրա, որ մենք պատրաստ ենք պաշտպանելու մեր հայրենիքը։ Դիրքապահները գերազանց տիրապետելով իրենց զինվորական մասնագիտությանը ցանկացած պահի պատրաստ են նախարարձակ հակառակորդի գործողություններին այսուհետ ևս տալ կործանիչ հարված։ Հակառակորդը 1-2 օրվա ընթացքում կիրառել է տարբեր դրամաչափի զենքեր, մեր բանակը չի լռել, նրանց պատճառել է տարբեր զոհեր, վիրավորներ, տեխնիկաների կորուստներ, բազաների կորուստներ, մեր զինվորությունը, մեր բանակը գտնվում է այս պահին շատ լուրջ տրամադրված է հակառակորդի գործողություններին նորից ավելի լուրջ հակահարված տալու։ Մեր զինվորությունը հիմա բարեհոգեբանական վիճակը շատ բարձր է։ Հակառակորդի կողմից ծավալած ռազմական գործողությունները մեկ անգամ ևս ապացուցեցին նաև այն փաստը, որ մեր բանակն ու հասարակությունն անբաժան են իրարից։ Հայրենիքի անառիկության վտանգված լինելու հեռանկարը հազարավոր հայորդիների ստիպեց կամավոր մեկնել առաջնագիծ ու կանգնել զինծառայողների կողքին։ Լսելով, որ առաջնագծում լարված իրավիճակա հակառակորդը գնդակոծում է մեր դասները, ինչպես նաև մենք էլ գրաժնասկի մարդիկ որոշեցինք, որ ովքեր որ կան կամավորականներ, որոշեցին, որ գան առաջնագիծ մեր տղաներին թե ուտիկ լինելու համար։ Հաշուշտ, վերջին օրերի զարգացումները հերթական անգամ ապացուցեցին, որ Արցախ աշխարհի նկատմամբ իրականացվող ցանկացած ոտնձգության մեր քաջ հայորդիները պատրաստ են տալ ջախջախի չարված։ Միասին հանուն Արցախի։ Այս ոգով մեզ հաջողվեց կազմակերպել և համախմբել լարվածության առաջին իսկ րոպեներից և ձախողել հակառակորդի պլանները։Զախում եւ նվիրում Վասն Հայրենյաց հարգեղած դեպքում նաեւ կյանքը զոհաբերելու պատրաստակամություն եւ հակառակորդին բոլոր դեպքերում հաղթելու վճռականություն, հերոսանալու կամք եւ հայ ժողովրդի հավաքական ներուժի բնական արտահայտություն։ Սրանք այն երևույթներն են, որոնք թերևս լավագույնս են բնորոշում վերջին օրերի արցախյան իրականությունը։ Որքան էլ խուսափում եւ խորշում էինք պատերազմ բառն ու եզրույթը օգտագործելուց, սակայն ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի ողջ երկայնքով ադրբեջանական զինուժի նախաձեռնած աննախադեպ մասշտաբային հարձակում ու ինչպես ռազմական օբյեկտների, այնպես էլ խաղաղ բնակավայրերի հրթիռակոծումը այլ կերպ բնորոշել հնարավոր չէ։ Հայոց բանակը միշտ էլ եղել եւ մնում է հավատարիմ իր երթմանը, անառիկ պահելու սեփական սահմանները։ Նա ապրիլի 1-ի գիշերը օգտագործելով հրետանային բոլոր միջոցների, ռեակտիվ կայանքների, կրակի արդյունքները փորձել է պաշտպանության բանակի պաշտպանության գոտու տարբեր հատվածներում անցնել լայնածավալ հարձակումների, բայց փորձել է հատել պետական սահմանը, գրավել որոշակի հատվածներ, սակայն նրան չի հաջողվել։ Մեր հետևը մեր ժողովուրդն է կանգնածը պայքարելու ենք, իրանք էլ թո հանգիստ քնենել են, ոչ մի բան չկա։ Սիրել պատերազմը հնարավոր չէ, սակայն հնարավոր է սիրել կյանքը, և սիրել առավել քան ատելությունն է պատերազմի նկատմամբ։
Հայ ժողովրդի անսահման կենսասիրությունը, պատասխանատվությունը գալիք սերունդների, սերը հայրենիքի և մեր ազգային ու պետական արժեքների նկատմամբ, մեզ հաղթանակ են պարգևել արցախյան գոյապայքարի ժամանակ և շարունակում են նույն նպատակի համար պարզված դրոշի ներքո, միավորել զինվորականին և ազատամարտիկին, բանակային, պետական ու հասարակական բոլոր կառույցներին, հանրային բոլոր շերտերին, որոնք մեկ մարդու նման գիտակցելով տվյալ պահի մեր ազգային շահի և հայրենապրկության գերակայությունը, շտապեցին իրենց օգնության ձեռքը մեկնելու հայրենի կպաշտպանող զինվորականներին։ Ընդհանրապես համալա մեր ամբողջ ժողովուրդը մեր հինց առաջնորդներ ներկայանանք մեր 7000 զինվորներ, դուխ տանկը իրանք այնտեղ մեկ իրանց հետ այդ հողերը պաշտպանենք։ Մենք պատրաստ ենք մշտապես լինենք մեր զինվորների կողքին ու համարժեք պատասխան տանք մեր հակառակորդին։ Ընդհուպ նաև ինչու՞ չէ նաև միջև հակահարձակողական գործողությունների դիմի։ Մշտապես լինելու ենք մեր պայեստազորայինները, մեր զինվորների կողքը, մեր երեխաների կողքը։ Մենք բոլորս առաջինիսկ լուրը լսելուն պես շտապել ենք դեպի սահմանային գոտիներ, մեր ընկերների շատերը արդեն գտնվում են խրամատներում ու ինչպես պետքն է, ինչպես հարկն է պատասխան են տալու մեր հակառակորդին, մենք նույնպես քիչ հետո կշարժվենք դեպի սահման, կլինենք այնտեղ ու կմնանք այնտեղ այնքան ժամանակ, մինչև ամեն ինչ կհանդարտվի, կհաստատվի նույն անդորը ու հետ կվերադառնանք։ Իրավիճակի ծայրահեղ սրման առաջին իսկ րոպեններից պաշտպանության բանակի ղեկավարման համակարգը, մարտական և ապահովման մարմինները, միավորումները, զորամասերն ու ստորաբաժանումները գործել են կազմակերպված առանց խուճապի մատնվելու և ստեղծված իրավիճակային զարգացումներին համարժեք։ Ըստ այդմ զորամասերը բերվել են լրիվ աստիճանի մարտական պատրաստականության վիճակի, իրականացվել է լրահամալրում, կատարվել վերախմբավորումներ և այլ անհրաժեշտ միջոցառումներ, որոնց արդյունքում պաշտպանական գծի ողջ երկայնքով պաշտպանության բանակի ուժերը վարել են հաջող մարտական գործողություններ։ Մարդկոց զբաղեցրել է մարտակարգ, մարդկոց անցել է կրակային խնդիրների կատարմանը, ստեղծված իրավիճակից ելնելով հակառակորդը անցել է շատ վատ պահվածքի, որի համար մենք իրանց պատժում ենք։ Հակառակորդը երկու օր կրակում է, փորձում է մեզ վախեցնի շեղի, բայց քանի որ մենք հայ ենք ու չենք վախում ոչ մի բանից, անցել ենք պաշտպանության ու բոլորին պատժում ենք, կպատժենք բոլոր նրանց, ովքեր կփորձեն ինչ-որ մի կերպ կամ ինչ-որ մի ձև փորձեն վախացնել մեզ։ Անձնակազմի վիճակը շատ լավ է, ոչ մի բանից չեն ընկնչվում, չեն վախենում ու բոլորի ծնողներին ասեմ, փոխանցեմ, կլսեն, կտենան, թե չէ, միշտ իմացեք ձեր երեխաները հպարտ կայնացեն բոլորիս հետ։ Կատարում ենք տարբեր կրակային խնդիրներ, ամենքս մեր կարեցածի առավելագույն չափով կատարում ենք ճշտություն, արագություն, պահպանում ենք, ամեն ինչ պատրաստ ենք, թե գիշերային, թե ցերեկային պայմաններում լուբոյ առաջադրանքներ, կրակային խնդիրներ կատարում ենք, որ կարողանանք հակառակորդին խոցել, որ չկային ամեր սահմանը հատի, առաջնագծում կանգնած զինվորներին օգնության ենք հասնում ժամանակին։ Ստեղ մենք բոլոր զինվորներս գիտակցում ենք, որ մեր ծնողներն են այս ամեն ինչի միջով անցել, հիմա է մեր, մենք ենք իրենց որդիները պատրաստ ենք անցնելու ամեն ինչի միջով, որ մեր ծնողները հանգիստ կնեն։ Ներկապային գտնվում ենք կրակային դիրքում, կատարվում է հակառակորդի հակազման գործողությունները, խոցվում են հակառակորդի հրետանային և ականետային մարտկոցները, ինչպես նաև հետևակը և կենդանի ուժը, ստանալով տվյալները դիտակետից, անձնակազմը կրակային դիրքում պատրաստ է կատարելու իր առջև նշված խնդիրները, բարոյական անձնակազմի վիճակը կայուն է։ Կատարել են կրակոցներ, որի արդյունքում պայթուններ են տեղ ունեցել այս հարթ տեղը։ Գիշերը ժամը 5-ի կողմերում, ին իմանալով կրակում են սմերչով։ Singing.
Հակամարտության սրացումը հենց առաջին օրը հայտնվեց համաշխարհային մամուլի, հասարակական քաղաքական գործիչների, միջազգային կազմակերպությունների ուշադրության կենտրոնում։ Վերջիններս կոչ էին անում հրաժարվել հակամարտության հետագա սրացմանը տանող քայլերից, հիմնականում առանձնացնելով ադրբեջանական կողմին որպես մասշտաբային սադրանքի հիմնական մեղավորի։ Սակայն սա չէ, որ մեզ ոգևորում է, և այս հանգամանքը չէ, որ մեզ բերելու է վերջնական հաղթանակի։ Մեր հույսը, ինչպես մեր պատմության բոլոր ճակատագրական պահերին, պետք է դնենք մեր վրա, և այսօր հենց այս գիտակցումն է հատուկ բոլորիս՝ սահմանին կանգնած զինվորականից մինչև հանրության յուրաքանչյուր անհատ ներկայացուցիչ։ Կայծակնային և հաղթական պատերազմ վարելու հակառակորդի ծրագրերը կասեցնել հաջողվեց հարյուրավոր հերոս տղաների շնորհիվ, որոնց մենք կանդրադառնանք մեր թողարկումներում։ Հակառակորդի կողմից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ ուղղված լայնածավալ ռազմական գործողությունների ձախողման, զինտեխնիկայի ու կենդանի ուժի ոչնչացման ընթացքում բազմաթիվ զինծառայողների շարքում ազնուրաց և քաջարի սխրագործություններով աչքի ընկան նաև Պաշտպանության բանակի ժամկետային զինծառայողներ շարքային Նարեկ Մալխասյանն ու կրտսեր սերժանտ Մարատ Պետրոսյանը։ Վերջինս իր հաշվարկով ոչնչացրել է հակառակորդի 2 տանկ և 1 ՀՄՄ։ Հերոս հայորդ ու քաջագործությունների մասին հենց նրանց հետ զրուցելու նպատակով մեր լրագրողական խումբը եղավ Պաշտպանության բանակի հարավային ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տակ գտնվող տեղամասում։ Այցելության պահին միջդիրքային մարտական գործողություններ էին ընթանում։ Հակառակորդը տանկերի, ծանր հրետանու և անօդաչու թռչող սարքերի օգնությամբ շարունակում էր հրետակոծել մեր դիրքերը։ Տիրող իրավիճակի, տղաների մարտական ոգու և խիզախությունների մասին հակիրճ պատմեց ստորաբաժանման հրամնատար մայոր Մարտին Ալոյանը։ Իրավիճակը սահմանում մնում է լարված, բայց մեր տղաները բարեխղճորեն կարում են իրենց առջև դրված խնդիրները կատարեն, որպես օրինակ կարող են բերել մեր կրտսեր սերժանտ Պետրոսյան Մարատին, որը իր հաշվարկով ոչնչացրել է հակառակորդի 2 տանկ և 1 ՊՄՊ, որը ոգևորել է մեր ողջ անձնակազմին, և բոլոր տղաները պատրաստ են ցանկացած պահ հակառակորդին ոչնչացնելու ու ցանկացած խնդիր կատարելու, ցանկացած եղանակի, ցանկացած պայմանի։ Շարքային Նարեկ Մալխասյանը հակառակորդի կողմից ձեռնարկված հանկարծակի գրոհի ժամանակ ևս աչքի ընկավ իր սխրագործությամբ ու հնարամտությամբ։ Դիրքապահի պարտականությունների կատարման ժամանակ խիզախ հայորդին հանկարծ լսում է բավականին մոտիկից եկող հրընդյունի ձայնը։ Վարկյաններ անց բլրի հետևից դիրքապահների անմիջական գլխավերևում է հայտնվում հակառակորդի Մի-24 ուղղաթիրը։ Չկորցնելով ստապ դատելու ունակությունը, առանց ժամանակ կորցնելու հնարամիտ հայորդին լիցքավորում է հակատանկային արկը և խոցում դավադիր հակառակորդին, զրկելով նրա մեր դիրքապահների ուղությամբ գետ 1 կրակոց արձակելու հնարավորությունից։ Անտեսելով ուղաթիրի պայթյունից ոտքի շրջանում ստացած բեկորային վնասվածքը, Նարեկը ընկերների հետ ոչնչացնում է փախուստի պատրաստվող օդաչուններին, մարտի բռնվում նրանց օգնության եկած ուժերի դեմ և միայն հաջորդ օրը տեղափոխվում զինվորական հոսպիտալ, որտեղ էլ նրա հետ զրուցեցին տեղի ունեցածի մասին։ Հանգստի ժամներ այդ ժամանակ կացանում պարկած էինք, մենք տանգի էինք սպասում այդ ժամանակ, երբ ձայնը լսեցինք, վազեցինք դուրս, այդ ժամանակ կացանից մոտ երևի 50 մետր հեռու էր։ Սնարյադը արդեն հավաքած վիճակում էր, էլի, միանգամից դրել եմ զենքի մեջ ու կրակել եմ։ Առաջի պայթյունը որ եղավ, աչքերի դեմը սևացավ, մոտ 2-3 վայրկյան հետո, որ աչքերս նորից բացվեց, նստեցանք արդեն ուղղաթիռը ընկել է։ Հյուսիսային սահմանը ևս պահվել ու շարունակվում է անառիկ պահվել Պաշտպանության բանակի զինվորականների և կամավորականների խմբերի համատեղ ուժերով։ Այստեղ շարունակվում են կերտվել հերոսական նոր կենսագրություններ, որոնց հեղինակները օրինակ են հանդիսանալու գալիք սերունդների համար։ Շարքային Գևորգ Մանուկյան հենց նա է խոցել թշնամական ուղաթիռը, որը ապրիլի 2-ին խախտելով մեր պետական սահմանը փորձել է ավերածություններ կատարել հայկական ուժերի թիկունքում։ Ապրիլի 2-ին ժամը 6:45 րոպեին նկատելով հակառակորդի ուղղաթիռը, որից հետո համալիր բերել ենք մարտական վիճակի, դիտարկելով այն խոցել ենք ուղղաթիռը։ Մարատի, Նարեկի և նրանց նման հայրենանվեր բազում տղաների հերոսական քայլերի շնորհիվ կրկին ձախողվեց հակառակորդի հերթական չարանենք մտադրությունը։ Կարճ ժամանակահատվածում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը գրավելու ադրբեջանական բոլոր իշխանությունների երազած ցանկությունը։ Մարտական Արորիա, գոյամարտի նկարանող խմբերն աշխատել են առաջնագծի տարբեր հատվածներում։ Այնտեղ, որտեղ հայրենիքի և մեր ժողովրդի այսօրն ու վաղն է որոշվում, սահմանին կանգնած սպան, զինվորն ու կամավորականը գործում են որպես մեկ բռունցք, որը կասեցրել և պատրաստ է այսուհետևս կասեցնել յուրաքանչյուր վտանգ
որը ուղված կլինի մեր պետության եւ ժողովրդի դեմ։ Ինքնաղ դկաղնած ենք, ինչ ոզմանը են ենքստը։ Թողքյա պատահեստ ենք, մինա կրլան չանսկինը։ Հետ կան միան վեր դուխ հերիկան է վեջ ուժը։ Ինքստը կաղնած էշ մի ձերի կարել չկի անսկինը։ Դո մեր ընտանիքներն է հանգիստին հաստատ։ Մեր տղեքը լողզգոնն ու ուժեղն։ Եկեն ենքստը մեր հայրենիքը պաշտպանենք։ Սա ասը իմ արդու նման կայնած ենք։ Առաջ որ չթողեն մերոնք հետ հանք, մեր տեղերիմ կանք, միշտ է մանալում։ Հակառակորդը եթե էլի փորձի իր արժանի հարվածը ստանան։ Վիճակը լարված է, մի քանի անգամ հակառակորդը ուզեցել է պաշտպանությունը ճեղքի, բայց մեր ուժերով կասեցրել ենք։ Եթե այսպես շարունակվի, գնալու ենք Կասպից ծովում լողանանք։ Սահմանի արևելյան ուղղությամբ եւս հակառակորդը ուժեղ ջանքեր է գործադրել, փորձելով գտնել հաջողության հասնելու թեկուզի եւ մի փոքր հնարավորություն։ Սակայն պաշտպանության բանակի դիրքապահ ստորաբաժանումները բարձր մակարդակով վարել են պաշտպանողական մարտեր եւ ցույց տվել հակառակորդին իր իսկական տեղը։ Մենք մեր ստորաբաժանումները համալրել ենք պայստազորով, բոլորը, անձնակազմը, ընդհանուր առմամբ բոլորը մարտական վիճակում են, մարտական ոգին բարձր է, ցանկացած պահին պատրաստ են կատարել ցանկացած խնդիր։ Տղաների բարեհոգեբանական վիճակը շատ կայուն է, մեր տղաները իմանում են վեր, պաշտպանում են իրանց հայրենիքը, իրանց մեջքին, իրանց ընտանիքներն է, երեք հակառակորդը ուզեցել է նել թափանցում կատարի, հարձակվել է մեծ ուժով, բայց մեր տղաների շնորհիվ հետ է շպրտվել կորուսներ թողնելով, մարտի դաշտում հետ է շպրտվել իրաստեղերը։ Ուզում եմ ասեմ, իրանք իրաստեղը միշտ էլ պիտի իմանան։ Մենք մեր հայրենիքում ենք ապրում, մեր հողում ենք ապրում, մենք հետ գնալու տեղ չունենք, եթե ստիպեն, իրանք ազատ են իրանց հողերը, մեր անվտանգության համար, մեր հայրենիքի, մեր ընտանիքների անվտանգության համար։ Ղեկավարման համակարգը մշտապես մեր մոտ կայուն է, ցանկացած պայմաններում կապը խափաման դեպքում անմիջապես վերանորոգվում է, ղեկավարում մշտապես լինում է։ Ունենք եւ պայեստային կապ, ցանկացած ժամանակ մեր բոլոր բնագծերը, բոլոր մարտակարգերը ղեկավարման մեջ են։ Իրենց մարտական խնդիրը պատվով են կատարում նաեւ հրետանավորները, երբեմն չսափրված, հաճախ ցեխոտված համազգեստով, բայց վառվող աչքերով եւ բարձր տրամադրությամբ։ Այսպիսին է հիմա պաշտպանության բանակի զինվորականի իրական կերպարը։ Տրամադրությունը մարտական է։ Այս մի քանի օրվա ընթացքում հակառակորդին ցույց ենք տվել մեր իրական ուժը, հլա ավելի սպասելին ցույց ենք տալու, եթե ինքը չհանգստանա։ Ոգևորված ենք, մեր ուժերի ներքո կարողանում ենք պահենք մեր մեջքը։ Ընդհանուր առմամբ ոգևորվածությունը մեծ է, մեզ աջակցող, մեր հետևում գտնող ժողովուրդը ոնց է հետաքրում, ինչ աջակցություն է ցույց տալի, ու ամեն առումով ոգևորված ենք։ Ահագին խնդիրներ են կատարել, ամեն ինչը ստացվել է հաջող եւ պատրաստ ենք հաջորդ խնդիրները կատարելուն։ Կոնկրետ մեր մարդկոցը միշտ ընդգրկված եղել զորավարժություններում, որի արդյունքը ցուցաբերելա լավ, եւ հիմա նույնը կիրառում ենք իրական հակառակորդի վրա։ Եվ խնդիրները հələ որ չեն առաջացել, ու մինչեւ վերջ շարունակելու ենք, մինչեւ մեր արժանի պատիժը ցույց տանք հակառակորդին։ Միշտ պատրաստ են, արագ արձագանքում են ամեն ինչին, առանց իրար խառնվելու կատարում են բոլոր միջոցառումները նախատեսված։ Ժամանակին հասնում են շրջանները մարտական կիրառման եւ կարողանում են հստակ կատարել իրենց խնդիրները։ Այստեղ անտարտունջ իրենց ծառայողական ու մայրական պարտքն են կատարում նաեւ գեղեցիկ սեռի ներկայացուցիչները, յուրահատուկ համակ եւ հոգատարություն բերելով մարտական առօրյա։ Ճաշ ենք պատրաստում, բավարարում ենք իրենց չայ, կոֆեն, ամեն կերպ իրենց հետ մարտական ոգի ենք ներշնչում սաղին։ Իսկ այս տղաները հետախուզական ստորաբաժանումներից մեկի զինծառայողներ են։ Կարճ ժամկետում նրանք լիովին հարմարվել են մարտական պայմաններին եւ պատրաստ են հետագա խնդիրների կատարմանը։ Հպարտ ենք, որ գտնվում ենք առաջնագծում եւ կարողանում ենք մեր կարողացածի չափով հայրենիքին օգտտալ, պաշտպանել մեր հայրենի հողը։ Հակառակորդը չի ասել իր նպատակին եւ ոչ մի դեպքում չի կարող հասնել։ Մենք մեր ամբողջ վաշտի ազնակազմի կողմից հավաստիացնում ենք ամբողջ հայ ժողովրդին, ցանկացած գնով պաշտպանելու ենք մեր հայրենիքի սահմանը։ Թույլ չենք տալու, որպեսզի մի աննշան հող նույնիսկ հասնի մեր հակառակորդին։ Յուրաքանչյուր զինծառայող յովի
գնահատել է իրադրությունը և բարձր մակարդակով կատարում է դրանց իրենց առջև խնդիրները, առաջադրանքները։ Վաշտը գտնում է մարդունակ վիճակում և պատրաստ յուրաքանչյուր րոպեի կատարել ցանկացած ստացած խնդիր։ Մարտագծում անելիք կգտնվի յուրաքանչյուրի համար։ Ազատամարտիկ Կամոմիր Զոյան առաջին կարգի հաշման թամ է, սակայն եկել է այստեղ թեկուզ և փոքր չափով ընդհանուր գործին օգտակար լինելու համար։ Եկանք այստեղ ինչ մզանից կախվածինի, կարող է մի բան տանենք, պատրոն տանենք, ինչ մզանից կախվածինի անենք, ու իրենք առաջին օրը, եթե կրեցալ չն, ինչ որ մի բանի հասնեն, երեմ ու իրան կրլան չն, ունք հաղթելու ենք, ու միշտ էլ հաղթելու ենք, իրանք միշտ էլ մզանից պախում են, այդ է վսյո։ Իր նախկին ու ներկա զինակիցների կողքին մենք հանդիպեցինք նաև պաշտպանության բանակի զորամասերից մեկի հիմնադիր հրամանատար Արցախի հերոս Վիտալի Բալասանյանին։ Պահեստազորի գեներալը այստեղ է լարվածության առաջին իսկ օրվանից, իր փորձով ու գիտելիքներով օգնելով հրամանատարության ու զինծառայողներին։ Քրթական անգամ Ադրբեջանն ընկավ, այսպես ասած, շատ ծանր կացության մեջ, ես կարող եմ ասել այդքանը, և կարող եմ կոչանել Ադրբեջանի ժողովրդին, որպեսզի Ադրբեջանի ժողովրդն էլ հասկանա, որ Ադրբեջանի իշխանությունների վարած քաղաքականությունը շատ սարսափելի քաղաքականություն է և կարող է վերջակետը դրվի Ադրբեջանին, և մենք դրանականատեսը կլինենք, որ քաղաքական քարտեզի վրա այլևս Ադրբեջան չի լինելու։ Առաջի պահից եղել եմ այստեղ, այդ վերադասավորում, վերակազմակերպում, համալուրումը, մարտական հենակետերը ըստ մարտակարգի ժամանակին ճիշտ կատարվել է, վերաբերում է և համազորային, և հրետանում, և հոպ համակարգին, մի խոսքով շատ ճիշտ ժամանակին կատարվել է և դա իմ համար շատ մեծ հաճույք է։ Մարտական հաղթանակները կերտվում և արարվում են այսպես, կոլեկտիվ ջանքերով, յուրաքանչյուրի անհատական ներդրման շնորհիվ, և հենց այսպես էլ շարունակելու ենք մեր գործն ու առաքելությունը մինչև վերջնական հաղթանակ։ Ի աջակցություն մարտական խնդիր կատարող ազնակազմի, ինչպես Հայաստանում և Սփյուռքում, այնպես էլ Արցախում եղան բազմաթիվ հանրային նախաձեռնություններ, որոնցից որոշներին հետևել են մեր նկարանող խմբերը։ Սահմանային իրադրության ծայրի աստիճան լարվածությանը զուգահեռ հասարակությունը հանդես եկավ մի շարք նախաձեռնություններով, որոնք միտված էին մեր երկրի պաշտպանունակության ամրապնդմանը և հայրենիքը պաշտպանող զինվորականների և կամավորների կարիքները հոգալուն։ Նման մի նախաձեռնությամբ էլ հանդես են եկել Արցախ Կարի Կոշկի արտադրական միավորում Սանդերկ և Գրեյթ Պարտնյորս ընկերությունները, որոնց աշխատակիցները մեկ մարդու նման ոգևորությամբ և մայրական հոգատարությամբ պատրաստեցին և սահմանային զորամասեր ուղարկեցին հազարավոր անձրևանոցներ և թիկնոցներ։ Մեր բանակի համար այդ շատ լավ տրամադրված ենք, մեր կարմը մին կուչյուր լասի, մի պենա օգնիք է մեր բանակի մեր երեխաներին, ու այն ցանկանում ենք պարզ երկինք, լող լավինի, ինգիտեմ, ամենից լալա պեներն ենք լիսած ներկամմենտում իրանցոզում, ներկամմենտով խաղություն, այս թորքերը ես, սարանք որպեսի խկրնկյա, վերգիտան սա մեր հողնա, սո, սա մեր հողնա էր մուկտալ չոնք իրանց, պարկ մեր երիտասարդներ, պարկ մեր բանակին, մալածեց մեր խողեք։ Իրեք տղա ունիմ, իրեքն էլ բանակում, իրեքն էլ պատրաստն ամեն ձևի հայրենիքի հետ է, ես էլ որպես զինվորի մայր, որպես տղու մայր, ես էլ իմ ներդրումուսում, եթե պետք լինի միջև առավոտել եք նստլան գործանինք, հինչավ պետք լինի կյումեք ենք նա մոր խոխոցը, մենակ թե խաղաղությունի, մոր խոխոցը առողջությունինի։ Արվում է ամեն ինչ, որ զինվոր իրան լավ զգա դիրքերում, գոյնա ես պահին, բոլորս կանգնած, կանակ մի մարդու պես է, կիրակյորով եկել են, կես բար եմ ասել, կես ժամ հետո 100 հատքին եկել է լցվել արտադրամաս ու կարել ենք 2000 հատ կորտ, կարել ենք ու կանենք ամեն ինչ, միայն լինի այն ինչ, որ պետք է լինի մեր սրտով, հաղթանակ ու հաղթանակ, ուրիշ բան պետք չի։ Ամեն ինչ բանակի համար և ամեն ինչ հանուն մեր երկրի անվտանգության, այսպես են այսօր մտածում և գործում Արցախում, Հայաստանում և Սփյուռքում, և հենց այս մտայնությունն ու հավատն է մեր գալիք օրվա հանդեպ, որը կա և լինելու է մեր հաղթանակների կարևոր երաշխիքներից մեկը։
Զինվոր հասարակական կազմակերպությունների համագործակցությունը համակարգող խորհուրդն իր գործունեությամբ տարիներ շարունակ լինելով բանակի կողքին մշտապես հանդես է գալիս տարաբնույթ նախաձեռնություններով։ Վերջին շրջանում հակառակորդի կողմից իրականացված գործողությունները խորհրդի նախագահ Մարգարիտ Ախաչատրյանին ստիպեցին մի շարք հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ կրկին այցելել բանակ։ Շրջայցից ստացած տպավորություններից վերջինը սկիցվեց նաև մեր նկարանող խմբի հետ։ Իմ շրջայցի ժամանակ ես զգացի, որ զինվորին իմ այցելությունը այս պահին պետք է, նրանց ոգևորությունը, երբ որ ասեցի, որ մի որպես մամա եկել եմ ապրիլի 7-ը ձեր հետ նշելու, որ իմ բալեկը ինձ նվերն են ու ծափերով ողջունեն։ Ես ևս մեկ անգամ հայտարարում եմ և կոչանում մեր մայրերին համբերություն, մենք ունենք հզոր բանակ, կայացած բանակ, կայուն բանակ, որ կարող է պաշտպանել մեր հայրենիքը։ Հայրենիաց պաշտպաններին խորհրդի անդամներն այցելության էին եկել մայրական պատգամներով ու նվերներով։ Հանդիպումների ընթացքում վերջիններս նաև շնորհակալություն հայտնեցին զինծառայողներին հայրենիքի սահմանների պաշտպանության գործն ազնիվ իրապար կատարելու համար։ Նման այցերը մեզ ոգևորում են և մենք դրանով ավելի ենք հպարտանում, ավելի ենք ուժեղանում։ Բանակից հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները հերացան վստահ, որ Արցախ աշխարհի անառիկությունը հուսալի ձեռքերում է։ Գոյամարտ հեռուստացրագրի այսօրվա թողարկման համար նախատեսել ենք այսքանը։ Բարի գիշեր։